Տարիներ դուք կուկաք հեռուներ ինձ ու նորից կեշտաք հեռուներ։ Ըսպես կը երգեր Թաթան, եթէ եղներ լենագանցի, բայց հասկնանք կը սաղի բախտը չի բերե։ Նոր տարուան մնացին հաշուած ժամեր, կսեին քաղաքական ուղերձներում։ Էս տարին էլ թռաւ, բան չհասկցանք, կսենք մենք, որովհետեւ մենք ժամերը չենք հաշվե։ Մենք կհաշվենք ում ջեբը ինչքան փող մնաց, կամ չմնաց, կամ ինչքան մնաց, որ ծախսեն չմնա։ Հիմի նոր տարուան Ապոլյոնի կռեմը քսող մամաներն ու տատիները կսեն՝ «Ըսիկ էլի եկել է մեթ հարսպանում խոսան նոր տարի օրով»։ Ճիշտ է, էս անցնող տարին իմ տարիս էր, էր օծի տարին, բայց առանց թույն ու թարախի եկել եմ ըսեմ, որ պարենային համաշխարհային կազմակերպությունը հանգիստ կրնա մեզի դատի տա պարենային ռեսուրսները որպես ամանորյա զարդարանք օգտագործելու համար։ Հա ինչ, ինչ որ դուք չէք, որ ձեր երեխեքին կսեք՝ հանկարծ սեղանին ձեռ չտաս ու կուխնին կալբասի ծերերը, առանց մայոնեզ սալատները, սեղնից նոր վերցրած պաղ բլինչիկները կկերցնեք։ Լավ, հանակ կերեմ, բլինչիկները չի հասցնես առի։ Ախպեր, ես ձեզի սի նոր տարի մի երեք, երեք, բայց էնպես երեք, որ հարևանի բերանը փակելու համար ստիպված ձեր վարկային պատմությունները չբացեք։ Երեք էնպես, ինչ որ ձեզի է հարմար, համ էլ հենց գյումրեցիք կսեն, չէ՞, ամեն խոսածողի բերանն որ բամբակ դնես, լենտեքսը բամբակ չի մնա։ Ինչ հասկացաք, մենք հայերը շատ ուտող խմող ազգ ենք։ Մտիկ վատ բան չէ։ Ու մինչև այն պահը, երբ որ մի կատով բդի հետ չեք խառնել կամ, օրինակ, խմած ռուլին չեք նստի։ Ու եթե ձեզի թվա, թե քաղաքի սառած փողոցները ձեր տաք տրամադրությանը վնաս չէ, ուրեմն չարաչար սխալվիք։ Պես որ եթե ուտող ու հատկապես խմող մարդ եք, իսկան ծախսերի մեջ տաքսու փող պահեք։ Մեր մեծերը կփաստեն, որ նոր տարին նշելու շատ հայկական ավանդույթներ հիմի մոռացվել են, բայց մի բանը մնացել է նույնը, ըդիկ հայավարի քեֆ էնելն է։ Այսքան երկար բարակ խոսալուց հետո ես ձեզի կուզեմ ասեմ, որ նոր տարին լավ տրամադրությամբ նշելու համար պարտադիր չէ ձեր սեղանների վրա միլիոններ ծախսեք։ Միլիոններսը հիշեցի, ընձի տոնածառից հարց չտաք, չջղայնացնեք։ Ես միշտ մտածել եմ, որ այս նոր տարվա պատմության մեջ հաղթած դուրս կգան այն մարդիկ, ովքեր որ դուրս կգան։ Նու, երկրից դուրս կգան, ոչ տներով կեշտան, ոչ ուտելիք կթափեն, մի խոսքով է։ Հիմի կսեք՝ Աստղիկ ջան, այս անգամ քիչ շատ խոսացիր, բայց գոնե մի հատ մի մաղթանք ասեմ, նոր էշտամ։ Թող բոլորիս համար, հատկապես քաղաքի համար եղնի լավն ու բարին։ Մեր դեպքում լավն ինգե, որ վատը մի քիչ ուժ կա, բայց լավ, հանակ կենեմ։ Առողջ, խաղաղ ու հաշտ տարի եղնի բոլորիս համար։ Ընպես չեղնի, ինձի հունվարի 3-ի օրով զանգեցնեն, թե խանութ են թալն է, արի նկարահանման։ Պես որ շարից փորձանքից հեռու, թե իսկ ձեր ամանորյա բան ու գործը ռեպորտաժով կտրեցին Աստղիկ Խաչատրյանն ու Խան Հովհաննիսյանը։